Թող սասունն իր պարը պարի, բայց դու դեռ մի ծափահարի, այլ հասկացիր, թե այս պարով, մերդ անդոգից գրող տալով, մերդ գաղթելով սարուքարով, մեկ խնդալով ու 10 լալով, սասունը քեզ ինչ է ասում։ Սասունը այսօր Բիթլիսի վիլայեթում է։ Երեկ մեծ հայքի Աղձնիկ նահանգի 10-րդ գավառն էր։ Հնագույն կենտրոնն էր Սանասուն բերդը։ Այստեղ է մեր ժողովրդական էպոս Սասունցի Դավթի դյուցազունների հայրենի տունը։ Խարազան կամ Սասունի գետի վրա է Դավթի բերդերից մեկը։ Քիչ հեռվում Բոտկան գյուղն է, որտեղ Սանասարն ու Բաղդասարը կառուցել են Դավթի մեծ բերդը։ Սասունի մասին պատմությունն ու լեգենդները անչափելի են։ Սա լեռների, ժայռերի, քարանձավների, խոր կիրճերի եւ լեռնահովիտների աշխարհ է։ 7 ամիս ձմեռ ունեցող Սասունը դարեր շարունակ ահարկու է նաեւ թշնամիների համար։ Ժողովրդական ստուգաբանությունն ասում է. Սասուն, Սասում, Ցասում։ Սասունցիների ցասման մասին գրել են ոչ միայն հայ, այլև օտարազգի հեղինակներ։ Գևորգ Եփրեմյանը վերադարձի ժամանակը ֆիլմաշարի օպերատորն է։ Հայդուկապետ Գևորգ Չաուշի անունով կնքված իմ գործընկերոջ համար այս տունը սրբավայր է։ Այստեղ է ապրել Չաուշը, բազմաթիվ ուրիշ ֆիդայիների հետ այստեղ պատրաստվել մարտերի ու այստեղ ստեղծել ընտանիք։ Ընդամենը 37 տարի ապրած Գևորգ Չաուշը թշնամու սարսափն էր։ Նրա շնորհիվ նշանավոր դարձան Բերդակ, Իշխանաձոր գյուղերի պաշտպանությունը, Առաքելոց վանքի կռիվը, Սուլուխի ճակատամարտը։ Գևորգ Չաուշը հայտնի էր քրդերի հետ հաշտվելու եւ միասին թուրքերի դեմ կռվելու դիրքորոշմամբ։ Դրա համար նա մեծ հարգանք է վայելել Արևմտյան Հայաստանի քուրդ բնակչության շրջանում։ Չաուշը միաժամանակ դաժանաբար պատժում էր այն քրդերին, որոնք միանում էին թուրքական զորքին ու թալանում հայ գյուղացուն։ Սուլուխի հայտնի ճակատամարտում 80 ֆիդայիների հետ 8000-անոց թուրքական ու քրդական զորքի դեմ կանգնած Չաուշը 1907-ին դարձավ դավադրության զոհ, վիրավորվելով, հետո հենց քրդերի ձեռքով հանձնվելով թուրքերին։ Սուլուխի ճակատամարտում թշնամուց զոհվեց 127 զինվոր ու հրամանատար Քյոսաբին Բաշին։ Մերոնք տվեցին 41 կորուստ։ Պատմության մեջ առաջին անգամ թուրքերն ու քրդերը պատվով հուղարկավորություն կազմակերպեցին հայ ֆիդայու համար։ Մշեցի Արմեն Գալստյանն էլ Գևորգ Չաուշի գաղափարակիրն է։ Այսօր մուշում նա ջանք չի խնայում Չաուշի գերեզմանը ցանկապատելու եւ սրբավայր դարձնելու համար։ Ես ցեղասպանությունից փրկված ընտանիքի 3-րդ սերունդն եմ։ Սա պատմական Բերմ գյուղն է։ Պատմական ունի մի քանի 100 տարվա պատմություն եւ 19-րդ դարի կեսերին այստեղ ապրում էր 200 ընտանիք հայ։ Ես հայ եմ։ Բայց անունը Պետրոս։ Պետրոս։ Մամաս Բաբան ասի Պետրոս։ եղբայրս Անան բարե։ Մամաս վարե, մայրիկը վարե, Բարե։ հայրիկը Պետրոս։ Սասնա սարեր մեջ ամպերուն, սասնա ջրեր մեջ վիհերուն, ամեն սարին մի վանք ու բերդ, ամեն ջրին ջաղացի հերդ, ամեն քարից ջուր էր գալիս, աչքն ուր թեքվեր դուր էր գալիս, երկնուց իջնում էր մանանա, ինչ մանանա, լավ մահանա։
որ սասունցի հարս ու աղջիկ դաշտ իջնեին խունջիկ մունջիկ, գասպայի տեղ նազ քաղեին, հոտաղ տղի սիրտ դաղեին, որ հայրական հին տան կողքին, անտառի մեջ ժայռի ճեղքին մի նոր կողտիկ ավելանար, մի խորոտիկ հարս մայրանար, որ օրորոց գնար ու գար, բարին լիներ, չարը չգար։ Հեյվախ սասնա բանձրիկ սարեր, հեյվախ սասնա քաղցրիկ ձորեր։ Մինչև մերիկն ասեր հեյվախ, փեսան գոմից բերդան հաներ, զուրնեն չոլում ընկած մնաց, դափը գլոր գնաց, եւ ով ողջ էր սարերն ընկած, գերանդուտեղ բերդան գրկած, մեկ ապրելով 10 մեռնելով, մեկ զարկելով 10 զարկվելով, թողին սասնա զմրուխտ սարեր։ Փոքրուց ես լսել եմ տատիկի, մեծ մայրիկից, պապիկից, ցեղասպանության արհավիրքների, ցեղասպանության մանրամասնությունների եւ ինչպես են իրենք թողել երկիրը, իրենց աշխարհը, իրենց հողը եւ փախել մազապուրս, փախել են ճիշտ է հատուկեն, բայց փրկվել են կոտորածից եւ տեղավորվել են հիմնականում վերաբնակեցվել են Արևելյան Հայաստանում։ 15-ի կոտորածի դաժան օրերին թուրքերն ու քրդերն անխնա ոչնչացրել են Տաթևիկի գրեթե ամբողջ Գերդաստանը, 114 հոգի։ Հորաքրոջ Հազոյին քուրդ առաջնորդն առաջարկում է կենթանի մնացած զավակներին խնայելու դիմաց իրեն տալ 5-ամյա որդուն, Արթենին եւ ամուսնու եղբոր որբացած 9 տարեկան Տիգրանին։ Քուրդը այլընտրանք էլ չի թողնում, հարվածելով Հազոյի ձեռքերին ու խլելով երեխաներին։ 2 տարվա դեգերումից հետո Հազոն միայնակ հասնում է Արևելյան Հայաստան, վերահաստատվում սասունցիների հիմնած Դավթաշեն գյուղում։ Իրար հաջորդած ծանր վշտերից կուրացած միայնակ կնոջը ազգականները տանում են Աշնակ, որտեղ էլ մահանում է 1964-ին։ Որդիների կարոտը սրտում։ 60-ական թվականներին Սիրիայից գաղթած հայերը, որոնք եկան վերաբնակեցվեցին Հայաստանում, մի ընտանիքից մենք իմացանք, որ մեծ տատիկի թողած երեխան քրդի ընտանիքում, որը 5 տարեկան տղա էր, որին քուրդը որդեգրել էր, դե իհարկե լրիվ փոխել էր ազգությունը, անունը եւ ամուսնացրել էր իր դստրերից մեկի հետ, նա ողջ է, ունի իր ընտանիքը, բազմազավակ իր ընտանիքը իմիջայլոց ու ապրում է Սասունում։ Արթին Մելքոնյանը քրդերի տանը դարձել էր Ռեշիտ Ելմազ։ Որդիներ Մուզաֆերին ու Ելմազին պատվիրել է չմոռանալ ազգային արմատների մասին, գենի պատգամը փոխանցել սերունդների։ Գուցե մի օր պատմության դուռը բացելու եւ իրականությանը վերադառնալու հնարավորություն լինի։ 2014-ին Ռեշիտի թոռը Չեթին Ելմազը հոր արխիվից գտավ մի գաղտնի ծրար։ Ռեշիտին ուղղված գրություն, որ նրա մայր Հազոն ողջ է մնացել։ 1915-ից հետո հասել է Հայաստան ու ապրել Թալինի շրջանում։ Նամակից Չեթինն իմացավ, որ իր պապի իսկական անունը եղել է Արթին։ Ահա թե ինչու էր հայրը իրեն միշտ Արթին կոչում։ Փաստորեն պապի պատվին։ Չեթին Արթինը հասկացավ, որ ինքը հայ է եւ արնակիցներ ունի Արևելյան Հայաստանում։ Մարդիկ, որոնց մեկ դար շարունակ սպասել են նրա պապն ու հայրը։ Այսօր նրանք չկա նաեւ Հազոն, բայց կան հետնորդները։ Հարազատ քրոջ ու եղբոր թոռների հանդիպումը 100 տարի անց Հայաստանում անմոռանալի դրվագ դարձավ վերադարձի ժամանակը ֆիլմաշարի համար։
Ցեղասպանությունից առաջ Սասունում կար 539 ծաղկուն բնակավայր։ Հայերը մեծամասնություն։ Այսօր Սասունում կա ընդամենը 48 գյուղ եւ 6 գյուղաքաղաք։ Ընդհանուր առմամբ մոտ 30,000 բնակչությամբ։ Հայեր կան, բայց մեծամասնությունը քրդեր են։ Երկու ժողովուրդներն այստեղ խաղաղ են ապրում իրար հետ։ Տեղացի քրդերը մատնացույց են անում սարերի ու քարերի մեջ ծվարած գյուղեր, որտեղ հիմնականում պահպանվել են էթնիկ հայերը, կռվելով թուրքական յաթաղանի դեմ։ 2500 մետր բարձրության վրա աշխարհից, մարդկանցից ու տարրական հնարավորություններից կտրված վայրում ապրում են ընտանիքներ, գերադասելով զրկանքները, բայց չհրաժարվելով ազգային ինքնությունից։ 80-անց այս պապիկը կյանքը նվիրել է նախնիների սրբատեղի դարձած գերեզմանները պահպանելուն։ Այն ժամանակ երեխա եմ եղել։ Ասի, նայր, ինձ նայր, İsa. ինձ նայր, Avcılar ne sanırım ki ya? դու զանի, Ermeni չի դու զանի, մորացել ես, Moratala. մորցել ես, հա, Nasıl? ասում եմ մորացել, Nasıl Ermeni? Papan, babete չի բինավելի, նավի babete չի բի, İsmi ne? Bedros. Պետրոս, Ay be. Պետրոս թե Պետրոս, Պետրոս, Yes. Hayır. Güzel. Kimin? Nairi. Naili. İsmi Nairi. Ha. Ekia. Ekur Ekia. Ha? Haçadu. Haçik. Hati. Haç. Hati. Haç. Katli hayat. Haç. Haçkar. Ya o te dikili. Yanaklarım, hayır. Yani siz gidin gelin. Սասունի ու սասունցիների գյուղերում քիչ չեն այսպիսի կենդանի լեգենդներ։ Վերադարձի ճանապարհն ու ժամանակը փնտրող մեր խմբին նրանք հանդիպում են Արևմտյան Հայաստանի բոլոր բնակավայրերում։ Նրանք ամենուր են, սպասելով, հուսալով ու պահպանելով։
Սովը, աղքատությունը, զրկանքներն ու նույնիսկ կոտորածը նրանց չեն ստիպել հրաժարվել ազգային ինքնությունից, մոռանալ հայ լինելու իրենց հավատամքի մասին։ Սասունցիները չեն տրվել, որտեղ հաց, այնտեղ կաց ժողովրդական դարձած ասույթին։ Այս սասունցիների համար հացը իրենց հայրենի հողն է, նախնիների գերեզմաններին տեր կանգնելն ու հենց այստեղ սերունդներ տալը։ Սասունի պատմական Բերմ գյուղում ապրող մեր հայրենակից Հակոբը վստահ է. Հայաստանի Հանրապետությունը ծաղկում է օրեցօր։ Հայերը չեն լքում երկիրը, որովհետև հայերը շենացնող ժողովուրդ են։ Ասում է, ինքը ցեղասպանություն տեսած հայերի զավակ է եւ ինքն էլ սասունում է տեր կանգնում երկրին, որպեսզի գոնե մեկ քար ավելացնի համազգային նպատակի իրականացմանը։ Իրական դարձնի վերադարձի ժամանակը, պարզ ճակատ նայելով Հայաստանի Հանրապետությունում երկիր կառուցող իր հայրենակիցների աչքերին։ Այս գյուղում կան 3 եկեղեցիներ։ Մենք փորձում ենք պահպանել դրանք։ Չենք թողնում, որ լրիվ քանդվեն, բայց մի քանի տարի առաջ Սարից եկած հորդառատ անձրևաջրերը փլեցին մեկի պատը։ Իմ հայրը դաժան ճակատագիր է ունեցել։ Երեխա է եղել, երբ կոտորած է եղել։ Հայրս տեսել է, թե ինչպես են սպանել տատիկիս, իր մորը, բայց արցունքն աչքերին իր փոքր եղբորը հանգստացել է, թե մեր մայրիկը տանն է։ Մի լացիր, մենք պետք է փախչենք, հետո էլի տուն կգանք։ Հայրս մինչև կյանքի վերջ թուրք կամ քուրդ չդարձավ։ Ես էլ չեմ դառնա, որովհետև ես հայ եմ։ Դա արդեն առավելություն է։ Albedere de zamanda Avedikani hani arka zaaf buya. Avedikani zaaf buya acı adı verdi çocuğu adı hani aş buya beri. Aş digar ya beri. Asma bana biz aftur düşündük ki nasıl endi inşallah. Cirağa. Aşk Tanoy cirağa, tanoy. Evet tano. Aşe tano buya. Tanoy. Taniyel. Taniye tanoy. Tanoy. Aşe tano buya. Haft aşe tano hebune. Libama hatta lidodu kaji aşe tano hebuya. Yani nave tano है ya. İroji Kore Simo atiye bira. Abi hani kure simo ya. Abi hani dikaniye bavi ya. Asma kop abu aftur. Abi kaniye bavi te ya simo. Asma Simo ya. Simo. Ape simo. Ֆելիքս Խաչատրյանը Հայաստանի Հանրապետության Թալինի Դավթաշեն գյուղից է, արմատներով Բերմից։ Ազգականների հետ նա գտել է վերադարձի ճանապարհը, շոշափելով այն վայրերը, որտեղ 5-6 տարեկանում խաղացել է հարազատ հայրը։ 10-11 թվականին հայրս աշխուժ երեխա է եղել, ուրեմն գյուղը կորել է։ Ու ասել են ուր Արամն ուր, ասել են գնացեք Սիմախտուր թթի ծառի վրա։ Եկել են այստեղ, հութակ եղել, 100 տարի, 105 տարի առաջ։ Սա պատմական Բերմ գյուղն է։ Պատմական ունի մի քանի 100 տարվա պատմություն եւ 19-րդ դարի կեսերին այստեղ ապրում էր 200 ընտանիք հայ եւ ամենակարևորն էր որ բոլորը հայ էին այստեղ այլազգի չի եղել այս գյուղում Հակոբը իր պապի անունով է Հակոբ ուրեմն մենք մոտավորապես ջոգել ենք թե սա ում ազգից է սա հարոյանների ազգից է որտեղ հարոյան Եղիազարը որ մեր գյուղում էր ապրում Վախ Հակոբ դա 5 տարեկան մարդ է եղել մոտավորապես 5 թվականի ծնված ու միշտ հիմա ես նայում եմ Հակոբին ուրեմն նմանացնում եմ այդ Եղիազարի ժառանգներին Մենք որ ինքը հայ է հայ Axı kok o jikok xora saygı hürmetine ve insan ne insan Asma mi mart, եթե իրաք կորկետ չեր սիրե չարգի, ընկի մարդ չի։ Abrez Hagop
Նորից 100 տարի պատմությունը վերապրեցի իմ նախնիների այն կարոտը, այն հուզմունքը, այն ցավը, տառապանքը, որ երտանք մի օր դենանք մեր երկիր, ախ մեր երկիր։ Ու ինձ համար Սասունը երկիրը դառել էր մի տեսակ ոչ երկրային, այլ ինչ որ չշոշափվող, անհասանելի, որը համարում է, որ դա չի իրականանալ։ Ես պիտի կտենամ այդ երկիրը։ Ասենց գնում եմ դեպի իմ հարազատները, գնում եմ դեպի իմ նախնիների տունը, գնում եմ դեպի իմ հողն ու ջուրը թողած ու գնում եմ իմ տուն, մեր տուն, այնտեղ որտեղ իմ հարազատներն են։ Ես այդ եմ մտածում, ոնց կդիմավորեմ, չեմ կարողանում դա արտահայտեմ, ուղղակի ոնց որ մարդ 100 տարի չի եղել իր տանը ու գնում է իր տուն, գնում է իր հարազատների մոտ։ Փառք է Աստված։ Հասա։ Տաթևիկի հետ գնում ենք նրա նորահայտ ազգական Չեթին Յիլմազի կամ ավելի ճիշտ Արթին Մելքոնյանի տուն։ Նրա պապ Արթինը ամուսնացել է մոր մոտից իրեն խլած քրդի դստեր հետ։ 26 տարեկանում ծնվել է ավագ որդին, 2 տարի անց Չեթինի հայրը, Մուզաֆերը։ 3 եղբայր ունի Չեթինը։ Ասում է, 3-ն էլ ոգևորված են իրենց նոր բացահայտված հայկական արմատներով։ Ամբողջ կյանքում լսել են ժամանակին այստեղ տեր եղած սասունցիների ուժի ու քաջագործությունների մասին։ Վերամիավորված ազգականներն առաջին ուխտը անում են Արթին պապի գերեզմանին, ճիշտ 100 տարվա բաժանումից հետո։ Վերջին անգամ այս ազգականների հետ կապ Արթինն ունեցել է 5 տարեկանում։ Այսօր նա կլիներ 105 տարեկան։ Տաթևիկն ու Չեթինը հազո մայրիկի գերեզմանի հողն են բերել նրա որդուն։ Թոռները միավորում են ստիպողաբար բաժանված մորն ու զավակին։
Հայր մեր, որ երգինս ես Սուրբ Եկեցի անուն քո, Եկեցի արքայություն քո, Եկեցին գամ քո։ Ցած մեր ունաբազոր, դուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որովհետեւ մենք թողում մերոց պարտարանից, եւ մի դանից մեզի փորձություն, այլ դրյաս մեզի չայ։ Զիքոյ արքայություն եւ զորություն եւ պար Դավիդյանս, ամեն։ Հանգստություն Հայաստանի հողնեկավ իր մամայի հողնեկավ իսկ թվահան ընտեղ նա իր մաման հանգստանում արդեն ստեղեր իր հոգին հանգստացավ որովհետև 100 տարվա բաժանումից հետո վերջապես միացան մայր ու տղա Հոգիները միացան, հանգստություն ձեզ։ Տեսնական սաներ, Սասունի հիմնականում հայկական այս գերեզմանոցում այս ծաղիկը շատ է տարածված։ Ժողովրդական լեգենդն ասում է, երբ Աստված արարեց աշխարհն ու բնությունը, բոլոր ծաղիկներին տվեց անուններ, բացի մեկից, որը բոլորից գեղեցիկ էր, բայց ոտքի տակ տրորված։ Ծաղիկը դիմեց Աստծուն ու խնդրեց. «Տեր, մի մոռացիր ինձ»։ Անմոռուկը Արևմտյան Հայաստանում շատ է աճում, կարծես հիշեցնելով. «Մի մոռացեք այն, ինչ ձերն է, մի մոռացեք ձեր նախնիների տունն ու գերեզմանը»։ Բերմ գյուղում էլ անմոռուկները ամենուր են։ Արմատներով Բերմից Սողոմոն Հովսեփյանը պատահական չի համարում այս ծաղկի այսքան տարածված լինելը։ Վերադարձի ամբողջ ճանապարհին ինքնամփոփ ու մտախոհ Սողոմոնը հետո ասում է. «Նախնիներիս ներկայությունն եմ զգում, խոսք տալով երբեք չմոռանալ ու միշտ պահել վերադարձի իդեալը»։ Բերմը իմ պապի գյուղն է։ Իմ պապին իր աղջկա հետ փրկվել է Բերմից, եկել է Թալին Դավիթաշեն։ Ունեցել է ժառանգներ, հուզված եմ, որտեվ իմ պապերի հայրենիքն է, իմ հայրենիք։ Հարցել են Հայաստանից, ես ասել եմ, հա փաթաթվել են ինձ, հետո իմացել եմ, որ տվյալ անձնավորությունը, որ փաթաթվել է ինձ, ինքը ասին կրոնափոխ եղած հայ է, ու մեր գյուղում ունենք իր բարեկամները, որոնց ես բոլորին էլ ճանաչում եմ,
Եվ որ գնամ իրանց կներկայացնեմ, կասեմ այդ ձեր բարեկամն։ Քո արյունով իրան զգում ես։ Բերմի ժամանակի կանգուն եկեղեցիներից մեկը ցեղասպանությունից հետո տեղի քրդերը քանդել ու քարերն օգտագործել են տների վրա։ Եկեղեցու նկուղն էլ դարձրել են ջրամբար։ Սասունցի մեզ արդեն բարեկամ դարձած Հակոբի ջանքերով եկեղեցու մնացորդներին այսօր ձեռք չեն տալիս, իսկ անմոռուկները այստեղ էլ հիշեցնում են. մի մոռացեք, վերադարձեք, Արևմտյան Հայաստանը ինքնությունը պահպանած հայերի եւ հայկական արժեքների միշտ կանգուն ու միշտ սպասող հայրենիք է։ Տաթևիկն ու Չեթինը գնում են իրենց պապերի հայրենի գյուղ։ 2500 մետր բարձրության վրա, լեռների մեջ, գրեթե անմատչելի ու աշխարհից կտրված տեղում է հռուտը։ Մինչև 15 թվականը այստեղ եղել է 10 տուն, 60 հայ բնակչով։ Այսօր կա 2-3 տուն։ Եղածները նոր չեն կառուցվել։ Քրդերը պահել են հայկական շինությունները։ Ժամանակին հռուտն ուներ Սուրբ Աստվածածին անունով վանք։ Այսօր վանքն էլ չկա։ Բիթլիսի վիլայեթի Հազո Խաբլջոս գավառակում ծավալած այս գյուղը բացահայտված սրբատեղի դարձավ ոչ միայն Տաթևիկի, այլև Չեթինի համար։ Վերջապես հասանք մեր գյուղը հռուտը, իմ պապերի, մեր նախնիների գյուղը։ Երկար, շատ երկար ճանապարհներից փնտրուտից հետո 100 տարի հետո վերջապես մենք ոտք դրեցինք մեր պապենական հողին, մեր գյուղը, որը կարծես իրենք ստեղ են, ոնց որ զգում եմ ես իրանց շունչը, զգում եմ այդ ջերմությունը, այնց նոր մտա այս տուն, ամեն ինչ, իրենք էստեղ են, հնարավոր չի, սա մերն է, մեր հողը, մեր տունը, սա մեր տունն է, ամեն ինչով մերն է։
Լավ տեսակ, ոնց ես մայրիկս։ Բաս Ոնց ես։ Իմալիս։ Kusakhtire söz bas Ne zaman kuchire. yazıyorsun? Tum baş gerlis tum imalis. Ես շատ լավ։ Ես շատ baş գնեմ։ Անունդ ինչ է։ Ha? Անունդ ինչ է։ Farida. Ֆարիդա։ Պապայի անունդ ինչ է։ Պապա, հայրիկ։ Բաբա։ Հայրիկին անունի։ Նավե բավ էտա չի բի։ Khacho. Խաչո։ Հա։ Խաչիկ։ Ha khachik. Ռուտից քիչ այն կողմ հայկական ու մինչև այսօր հայաբնակ մեկ այլ գյուղ է։ Գոմքեցիները նկատեցիք այնքան հայ են մնացել, որ ազատ խոսում են նաև հայերեն։ Հիմա դիտեք, թե ինչ բացահայտումներ արեց վերադարձի ժամանակը եւ տեսեք, թե որն է արևմտյան Հայաստանի իրականությունը։ Այսպիսի ընտանիքներ պատմական հայրենիքում տեսնում ենք ամեն բնակավայրում։ Փորձեք առանց հուզմունքի ու առանց հպարտության անասելի գիտակցության տեսնել սա։ Չի ստացվի։ Սրանք թաքնված գանձեր են, որոնց յուրաքանչյուր բացահայտումից իրական սարսուռ է անցնում մարդու մարմնով։ Toda izin. Ha. Ko bab, mam, sav dede hatsi. Ha iç verir ha. Kesin Neşkevne. Harbi ha öyle iç verir ha. Aha. Öyle. Իրան գաղթերին թե մացերին օդ է։ Var mek. Միշտ Ու մամը բաբ մացերին օդ է չին գաղթե, չէ։ Bab ha materin o da hançi merra. Հա, մինչև մացերին։ Դուք միշտ օդա եք ձնվե, օդա եղեց, ես պապեր օդա էին։ Ha öyle. Օդա մի հատ երեխան եք, հա։ Այդ դղան, որ մզի տիմավոր է։ Nisi kurbanıstı. Dղան, որ մզի տիմավոր է, հա։ Դղան։ Աղջիկներ հնդին Ստամբուլ։ Akçıkdi handin İstanbul, ergu dağala İstanbul. Հա, երկու դղան լես Ստամբուլ։ Ergu dağan o akçıkdi oni. Ուրեն կիննան չէ հայրեն, խոսան հայրեն։ Ula memek çinkina. Հա, բայց դու լրիվ խոսան ես հայրեն։ Դու սկի չսմոց է հայրեն։ Ha. Yeşil morçi. Ադի քու բաբու մամնին քսեդեն սուրս է հայրեն։ Babam mam eskesur. Jegler. Կեսուր լե ժղլերին հայրեն։ Հա, ժղլերին լեմարլը չսմոց ես հայրեն։ Հա։ Իսկ հայրեն կրի կարտալ չկա Gerta. հայերեն գիր կինա ծզի սովրծերին հայերեն Kinam. հա Ha. Gana batsu. Չեն սալիտը։ էս հայերեն կինա ինքն է հայ որն ուրեն Edam ha. քո արսան բարև ազիջան բարև ինք հայ է չէ ինք հայ է քո արս հայ է ահա իդեխացի է Çevla erkin arpu. ոստիցը Motkitsik. մոտկցի է Gasin buraski arpi. արպի է Babudu. հա մոտկցի է հա Սաբրե, սաբր պարից է, չէ, սաբր, լավ լուրջ է, սաբր է դեշ չէ, ոնց է, համպերի, հա, համպերություն, հա, Սաբրը խերը։ հա, դու լեք ինաս լարիվ հայերեն, Kinam նսեզոմոր։ հա, դու լա իդեղ հացի, չէ, Ha. իդեղնից զնվե, Çevlam dunurdu. իդը գողտնը, հա, ու edենց իրար էտ, դու հարսիկ եք է իդը դուն, հարսիկ եք, Hokke dağani. Հորող որ դղեկին, հորող որ դղեկին, հա, դեկոր գնիգիք դուք, գրվան երգու դե կրգին, վրմի, խազը կիքերին, չէ, հմբերցման երգու շապտին, գրնակը դերկերքին, դե կրգին, հմբերցման երգու շապտին, գրվան երգու դե կրգին, հայնինար, հանիգնինար, ենինար, ջանիգնինար, ենինար, Վեգավ, Անդրեվուկա կուտեկավ։ հանիգնար, Çerun gesis ha. ես ասուցի մդրեմար,
տարեկանից։ Իս 38 38 Քանի երեխա ունես։ Չեմ հասկանում։ Քանի çocuk ունի։ Քանի çocuk ունի։ Քանի երեխա ունի։ 5 Անունները ինչ են։ Անուն Ջիջերու Զարուգնալիոն չի է։ Սուզան Ռիտա Շահին Շենոր Արատ Շենոր Շահին Սուզան Rita. Հիմա ինչու դու մնում եք ստեղ։ Siz niye burada kalıyorsunuz? Eşkinem çerte gelse o da anuşa. Biz gezin yerden kim gelse çi. O da anuşa. Cişte anuşa. Gelse o da siruna. Gelse o da anuşa siruna. Սիրուն է Անուշա, շատ անուշա։ Դուք ձեր հավատ չփոխ է։ Չփոխ է։ Չէ ուլա։ Հա, մացերեք քրիստոնյա, հայ քրիստոնյա։ Պարեց Սասունն ու ողջ աշխարհը հիացավ։ Պարեց Սասունն ու ողջ աշխարհը հասկացավ, որ երբ նազում են աղջիկներն ու կռանում, Սասնա ձորից ջուր են բերում արդ քախանում։ Երբ ոտքի տակ տղաների հողն է թնդում, ոտաղները Սասնասարում գայլ են խեղդում։ Երբ խռնվում, կարծես ամպրոպ պայթի սարում, այդ ոսոխն է նրանց գյուղերը պաշարում։ Երբ միանում, բերդ են դառնում շինված քարից։ Այդ ոսոխին ետ են քշում անդոքսարից։ Իսկ երբ ձեռքը ձեռքին զարկում, ծափ են տալիս, մահվան վիհից դեպի կյանքի ափն են գալիս։ Հայրիկի Սարխիվից պատմական նամակը գտնելուց հետո գնացի Հայաստանի Հանրապետություն։ Գտանք եւ համբուրեցի մեր մեծ տատի Հազո Մայրիկի գերեզմանը։ Գտա ազգականներիս։ Հիմա գիտակցում եմ, որ ուժեղ եմ, հարուստ եմ, հայ եմ։ Արթինի գերդաստանը Սասունում այսօր 95 հոգի է, բայց այսօրվանից նրանք ավելացել են, քանի որ մենք գտանք իրար։ Մեծ ուրախություն է գտնել կորցրած ազգականներին։ Մենք նույն գերդաստանն ենք, նույն արյունն ունենք, մեր միակ տարբերությունը կրոնն է։ Այստեղ մահմեդական ենք, այնտեղ քրիստոնյա, բայց դա չի կարող խանգարել, քանի որ մեր արյունն է նույն։ Մեր պապերն այստեղ պատվով են ապրել։ Մեր հայրերը պահել են այդ պատիվը, երազելով գտնել կորցրած հարազատներին։ Մենք երջանիկ ենք, որ իրականություն դարձրինք մեր նախնիների երազանքը։ Հիմա մենք պետք է ամուր պահենք այս կապը եւ չմոռանանք, որ բոլորս էլ ապրում ենք նույն հայրենիքում եւ երբեք չպետք է կորցնենք իդեալը։ Եվ այդ սարերը, եւ այդ հողը, եւ այդ քարը, ամեն ինչը դա իմն է։ Ես եկել եմ իմ տուն, եկել եմ իմ հարազատների մոտ։ Այնքան հպարտությամբ, վստահությամբ են խոսում, որ ասում ես Հենց այնպես ոչինչ զուր չի անցնում, այսքան անմեղ արյուն թափվեց, այդքան զոհեր գնացին, բայց ծլում են, չէ՞։ Այս այ խնդրեմ, սա ծիլերն է, որ հիմա տալիս է, իսկ այդ ծիլերը հետո կմեծանան։ Չկա այնպիսի գրիչ, որ կարողանա թղթին փոխանցել մեր զգացմունքը, գտնելով 100 տարի առաջ կորցրած ազգականներին։
պատկերացնում ես, իրենք վախեցել են, շատերը չեն իմացել, որ իրենք հայ են, բայց կողքի հարևանները, քրդերը արդեն գիտեն, որ իրենք հայերի ընտանիք են, հայերի սերունդ են։ Այդպես նրանք ավելի շատ դուրս է հարևանն է իմացել, քան այդ երեխան, որը իրոք հայ է։ Իրենք մեծացել են այդ շրջապատում, բայց այդքանից հետո մնալ այդքան հայ, սիրել ժողովրդին, դողալ ամեն սիրել իր հայրենիքը ու իմիջիալոտ ինչն է զարմանալի, մենք բոլորս Հայաստանում հենց մի քիչ նեղություն ենք կրում, փախնում ենք դուրս, ճիշտ է։ Գնում ենք, ամեն մեկս միտեղ։ Ես ինքս Մոսկվայում եմ ապրում։ Իսկ իրենք ինչքան էլ ուզում է իրանց նեղեն, ասում է սա մեր հողն է, սա մեր երկիրն է, մենք ստեղից ոչ միտեղ չենք գնա։ Եվ տեսնում եք ինչքան երեխաներ ունեն, շատանում են, ուժեղանում են։ Ես էլ իմ մյուս քաղցր աղբերն է, իրոք լավն է, շատ լավն է, ես իրան շատ եմ սիրում, բայց նայես անուշերը։ Դու հորքուր եք արդեն նայել։ Հա, հələ նայ ինչ կա անուշերը, շատ անուշ մարդիկ են։ Ջան, աղբեր ջան, աղբեր ջան։ Շնորհակալ եմ ամեն ինչի համար, շնորհակալ։ Ես ամենաբախտավոր մարդկանցից եմ։ Եվ չի հաղթի ոչինչ այն հին ժողովրդին, որ այս ջանքով ու այս կամքով պարել գիտի։ Հասկացան ու ասին իլուր ողջ աշխարհի հալալ է քեզ, սասուն, պարի, պարի, դու դեռ երազ ունես կատարելու, վրեժ ունես պատմությունից դեռ հանելու, պարի, գասպան դեռ քո ձեռքին է կարոտում, Սասնահողը վարու հերկի է կարոտում, պարի, մինչև ողջ հայերին դու ամբար ես, և այս պարը մասիս լեռան լանջին պարես։